որ սեզոնային գրիպը ավելի թեթև ընթացք ունենա եւ հետևանքներ չթողնի, աստղին ասում է, ամբողջ ընտանիքով ամեն տարի պատվաստվում են։ Ես դարման սկիզբ պատվաստ արել եմ, թե դարի մի անգամ է, արդեն արել եմ, եւ պետք է, որ գրիպի պատվաստը անպայման լինի։ Վիրուսի դեմ պատվաստումներն այնքան էլ բժշկուհի Կարինեի սրտով չեն։ Ոչ ինքը, ոչ էլ ընտանիքը երբևէ չեն պատվաստվել։ Շտամները տարբեր են, արդյունավետությունը կարող է ցածել լինել, ասում եմ։ Անում ես մի քանի շտամը, բայց այդ մյուս շտամն է գալիս, միևնույնն է վարակվում է, ու անընդհատ այդ իմունիզացիան նաև կարող է թույլատնի մի քիչ օրգանիզմը։ Պատվաստվելուց հետո այլ շտամով վարակվել հնարավոր է, բացատրում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի մասնագետը, բայց պատվաստումն օգնում է կանխել հիվանդության ծանր ու ծայրահեղ ծանր ընթացքը, հատկապես երբ խոսքը ռիսկի խմբերի մասին է։ Ներկայում կիրառվում է 2023-24 սեզոնի համար նախատեսված քառավալեն գրիպի դեմ պատվաստանյութ, որն իր բաղադրության մեջ ունի 2A գրիպի A ենթատեսակ և 2B ենթատեսակ, սա նշանակում է, որ այս քառավալեն պատվաստանյութը պաշտպանում է գրիպի հենց այս ենթատեսակներից, որոնք առավել հաճախ շրջանառելու են տվյալ սեզոնի ընթացքում։ Մանկահասակները, տարեցները, հղիներն ու քրոնիկ հիվանդություն ունեցողները հատկապես ըստ մասնագետի պետք է ստանան պատվաստում։ Հակառակ դեպքում վիրուսն օրգանիզմում անկանխատեսելի հետևանքներ կարող է թողնել։ Պատվաստվելով սեզոնային գրիպի դեմ, մենք ոչ թե կանխարգելում ենք վիրուսի շրջանառությունը կամ հիվանդության առաջացումը, այլ կանխարգելում ենք ծանր ձևերի առաջացումը գրիպի, հատկապես պաշտպանելով ռիսկի խմբերին, որոնք առավել խոցելի են գրիպ հիվանդության նկատմամբ։ Պատվաստվել թե ոչ, երկընտրանքի առջև մարդիկ հաճախ խճճվում են, պայքարել սեփական ուժերով թե դիմել պատվաստման, կարծիքները միանշանակ չեն։ Չէ, չեմ պատվաստվում։ Կորոնայի ժամանակ պատվաստվել ենք։ Իսկ գրիպի դեմ պատվաստումների ո՞նց եք վերաբերվում։ Չգիտեմ, եթե անհրաժեշտություն լինի կպատվաստվեմ, այնպես չէ, դեմ եմ էլի։ Չէի մտածել այդ մասին, այս տարի դեռ ճիշտ ասած, այդ չգիտեմ, չեմ պատրաստվում, չէ։ Գրիպի դեմ հա փոքրիկը ստացել է, ցած տարի էլ ստացել, այս տարի էլ, ես այս տարի դեռ չեմ ստացել, բայց պատրաստվում ենք։ Հայաստանում չի նահանջում նաև կարմրուկը, արդեն հաստատվել է 400-ից ավելի դեպք, որոնքում սկսվել է դրսից ու տարածվում է բավականին արագ։ Հիմնականը երեխաներ են մոտ 70%-ը և դեպքերի 94%-ը գրանցվում են չպատվաստված թերի պատվաստված անձանց շրջանում։ Սա նշանակում է, որ այս դեպքում էլ ունենք անվտանգ արդյունավետ պատվաստում և պատվաստվելով, կյանքի ընթացքում ունենալով երկու դեղաչափ, ամբողջ կյանքում պաշտպանված են կարմրուկից։ Հայաստանում 18 վարակի հիվանդությունների դեմ պայքարում են պատվաստումներով, դրանց շուտով կավելանա նաև ջրծաղիկը։ Նաև ջրծաղիկն է հանրային առողջապահության խնդիր, և այս առումով առողջապահության նախարարության կողմից որոշում է կայացվել, որ նաև ջրծաղիկի դեմ պատվաստումներ իրականացվեն, որոնք կներդրվեն 2024 թվականից պլանային կարգով, կներառվեն պատվաստումների ազգային օրացույցում, և ներկայում նախապատրաստական միջոցառումներ են իրականացվում։ Մասնագետի հորդորն է միանշանակ ստանալ անհրաժեշտ դեղաչափը, ոլոր հիվանդությունների դրանց ծանր հետևանքների դեմ պայքարում պատվաստումը ամենաարդյունավետ լուծումն է։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։